Բայլուս հայրս Սագնոր տարիների միջալը շնորհավոր Սագյայո։ Եվ այսօր ես ձեր համար պատրաստել եմ նոր Among Us-ի տեսանյութ, ինձ թվում է ձեզ դուր կգա, անպայման լայքեր չմոռանաք, բաժանեք այս ալիք, իսկ հիմա արեք միացնենք վիդեոն եւ նայենք միասին։ Բարի դիտում։ Ժողովս այսօր խաղենք Among Us, մենք դավաճան չենք։ Մենք դավաճան նման ենք։ Էշտակ ստալովկա, օբա ստալովկա եմ զադանյա ունենք ստե մոտիկ, լավ է, ուշտակ պետ չէ էշտալ։ Կաֆետերիա, կաֆետերիա դի չէ կարծես որ սենց բաներ գա ճիշտ նո ասեմ, my tablet-ը հիշում եմ, բայց կաֆետերիա չգիտեմ որ սենց բաներ գա։ Ստակ, բայ բայ, սա ինչ բայն է, ժողովի ամա ստրիմով նայեմ էս վիդեոն, էս վիդեոն որ ստրիմով նայեմ։ Տակ, էս ինչա ստեղ, օբա։ Լուսերան ճատին։ Դավաճանն է լուսերան ճատին ճոկում եք, ժողովի ջան, որ բան չտենանք։ Չտենանք թե ոնց են իրանք ինձ սպանում։ Ոյերը։ Так, окей, սիպրցանք, մայթավը զադանյա ուպլնը։ Օպա, իմ սիրած բանը քաշելու զադանին անենք։ Յա։ Դավայ դա, յա։ Ահա, всё ստացավ։ Երջապ ես։ Էլեկտրիստլա է 0.2-ից շքան բան ունենք զադանյա մենք ախբերություն։ Օպա, ովա, engine, engine-ը։ Օպա, բդյա։ Ա, ինչ գրած արա։ Спасибо к лекартам. Покодя. Չնեմ ավիճնո ասեմ покодя։ Так, ստեղ ինչ կա։ Օպ, էլեկտրիստլա։ Եսի սենց ենք անում, վսիո, պրծյա, տակ, ետանք ռիակտր միատ, յա, տրուպ կետան։ Մեկ։ Լսում ենք, լսում ենք։ Սերում եմ բան, կամերաներ կանաչուն, նարեք աշկիս դեմոս բանումա չի ասցնում մտն լուկը։ Նարեք։ Մազատանի համար գնացել եմ կոճակի մոտ ավկա ու գնացել եմ միանգամից կամերա նարեկը կերավ։ Ես քո հետ։ Ես քո հետ։ Հաստատում եմ։ Այ կամերը դես ասեցի կհասնեմ խփեմ թռնեմ էնե։ Գագոնը բան արա։ Պաշտպանվի։ Վրիցդ գոնը ծրի։ Գոնը պաշտպանվի։ Այլի։ Պաշտպանվի։ Ինչ ծրի։ Ինչ պաշտպանվի որ վերթում էլի հանելու էին։ Էլուր։ Իսկ սա ռիսկի։ Նարեք սկիպին։ Նարբանում սա։ Դոսեց, միապ դաճան գտանք բախնես բեց։ Բարևներ, այն չաթում գրում են, ժողովի ջան, բարևներ, բարևներ։ Լայքեր դրեք, միջավայրը հենց հիմա լայքեր դրեք։ Թոմիկիջ օնլայնը շատանա։ Եվ շատ լավ ենք, այո, հարցեր են, հայ։ Նոր տարիներ շնորհավոր, շնորհավորում են չաթում, ժողովի ջան, ձեր նոր տարիներ շնորհավոր լինի։ Ուխ, так, շիթի, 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 շիթի։ Okay, ես էսի շտո չաթը կարտում, որ կարա գրեք։ Так, օփ, ասեք կարելի է ասենց անել, միացեք բակ կա, որ մեջտեղ սխում ես, միանգամից երեքատը սխումում է։ Так, այդ բակը միշտ մոռանում եմ ես։ Ահա, ստեղ էլի մեր սիրված զադանյան է, սպալոսկեքի զադանյան, արդեն անգիր եմ, արա, ամնա կլասիկ զադանյանա։ Navigation, navigation, մարդ չկա, բայց ստեղ էս կողքը, դի ստրաննի է, ստրաննի է, սակ ձախքումն են աչքիս։ Так, եշտանք բան թափենք, զիբիլիկ թափենք, միջով քանի մարդ չկա, վախենալու բան չկա, մի դավաճան մնացի միջալուս, մի դավաճանին հանենք, եթե շատ լավ է։ Մի դավաճանով արդեն հեշտ կլինի մեզ կրել, եւ այդ պրոստը պետք է նորմալ խանք եւ վсё, կկրենք 100 տեկուս։ Так, մենք ստալովկա զադանյ ունենք, պաստոր միատը։ Так, եսը մտածի վсё, ստավակում էլ չի լինի։ Ռեակտորը մնաց վсё, հա, պաստոր։ Յա, engine-ը, engine-ն շատ է նետենում։ Օպա կոճայ, սա իրա հետ են միշտ երկու տղեր։ Так, ես ինչ զադանյա էսի։ Օ, ջոգածա։ Էս է երկար զադանյան այն մեր սիրված։ Չակետն է իմեջ։ Մեր սիրված դա։ Յա։ Սեն շուտ։ Որտեղ։ Որտեղ։ Էլեկտրիչեստվա գնացի, էլեկտրիչեստվա տրուպը գցած էր։ Էլեկտրիչեստվա է։ Այդ վարից եկելա Պակոդյան ուրոդի։ Բայց չի եմ էլեկտրիստայից եկել, թե։ Չէ՞ս վերևը գնացե հո։ Ես վերևում եմ կնոպկի մոտը։ Մտածում եմ սամարեպորտա։ Ռեկ, մտածում եմ սամարեպորտ, որովհետև դրանից առաջ ես։ Ահ, այ, սպասեք, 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 engine-ը, ես տեսել եմ վերջին անգամ մեդ պունկտում։ Ես գնացել եմ մի անգամից ծերելա։ Ինքնա, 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 ինքնա։ Ինքնա ես տումա։ Յանը եթե սա պակոդյային այդ կոմերա։ Սամարեպորտը։ Ես եղել եմ engine, ես եղել եմ, ես տեսել եմ քեզ մեդ պունկտում։ Լախբեր, ես կան եմ անցել մեդ։ Աշ, աչքես լյուկա մտա։ Հետո էլ չի գամի ճարել, բայց Դայք, Eclipse-ը իջավ ներքև, գնաց։ Իրա հետևից չգնացի ու մի անգամից ընդք մեռավ ու report։ Չէր կարա, չեն կարա հասցնեն ու Ստաս վարդյան դրա մեծ համար report-ը։ Եղել եմ ընդ է ոչ դուրս բալը, ոչ մարդ։
Հոբ գրինք։ Քո գորգալի դա մեջը գտան։ Մարտու տես։ Ապա ես ադմինը եկելեմ տեսել եմ քեզ, իջել եմ հետո ներքևի Զադանյան անեմ, լարերի միացման։ Հետո միանգամից աբոտաժ արեց։ Ինչ ասեմ, հզոր խաղեր։ Так, Willisken եւ Всё? Լուրջ։ Էս տես։ Պապեդա։ Շատ հեշտ խաղ։ Լավ է խաղում։ Ինքն եմ ասում։ Ինքն է աշխարհում։ Ժողովուրդ, մենք էլ Among Us-ը խաղում, մենք դավաճան չենք եւ ստեղ ինչա կատարվում։ Մենք էլի զբանով ենք։ Ձմեր պապիկով ենք, վրեկս, վրեկս։ Так, Զինյանին գնդիկով։ Так, դոստը զարաժիշում, всё։ Так, եշտանք 02, չէ, չստալավ կսկսեմ ձեշտանք։ Էլի դավաճան չենք, ցավոք սրտի։ Էդի շատ վատ է, շատ վատ է մեր համար։ Так, բալյուս, բալյուս, բալյուս այն։ 0, yeah, criminal, criminal, criminal-ը արդեն 10 հոկով են, գոնե 8 հոկով չենք, ասենց հետա կշկի ավելի, Պոկոդյան նայեք սման ինձ, հիմա նայեք նայեմ այնց, թե պրոս նայեմ Ազադանյանում եմ, թե չէ, կարող է, կարող է, տաք, լավ, չսպանեց ինձ, որտև լուկ չկար, ռիսկ չայց աչքիս, տաք, Պոկոյսի չէ, եթե ես գալի, ստեղ արդեն լուկ կա, խո, ստեղ արդեն դժվար, թե ինձ ինձ աստուգում, նայեք ժող ջան, իմ հետ ինձ անտատ կլում գալիս, ու ինձ աստուգում աչքիս, չջոգի, criminal-ը ոնց է հայտնվով, կամ շուտ մտա, արագ մտավ, կամ էլ լուկ էր, բայց լուկ օրներ Պոկոյան կեք տեսներ։ Так что ուրեմն չէ դժվար, կարող է պրոստը զադանյանում է, չտես չնկատեցի ոնց մտավ, օքե լավ, չեն կասկած իրան։ Բայց ստրանն էր, մտա զադանյան զանայից դուս էլա լուկի կողմներ ու այնպես արագ մարագ ես կոմենքում ջոգի։ Լավ ես, թե էլեկտրիստվա երկու զադանյա և ռեակտր։ Հմ, քիչ մնա զադանյան դեսնը շուտ պրծանք, արա, մի ռաունդով։ Ֆաս, так։ Մենք կարող ենք անում են զադանյաները բեսյանդ։ Так, всё, так, перцанг задание. Նարեք, так, criminal eclipse, eclipse. Okay. Հեշմեք, ինչի սպանում։ Так, ժող ջան, սպամ մի արեք chat-ում։ Սպամ չի կարելի անել։ Ինչ ուզում ալնի, սպամ չի կարելի անել։ Так, էսի պրսնենք։ Նավիգացիա оружейня։ Էլի ունենք задание մենք։ Я, саботаж. 69, 162-ով է գալիս criminal-ն է, էլի։ Ար criminal-ը չէ՞ շատ պատահրիցիլնի օտա։ Criminal-ը։ Պրոստ ինձ այդ եմ կամել։ Բանը պես Պոկոդիայի պես։ Так, արա լավ էլի հետևից գնաց։ Իսկ кайֆով տանու որ ես աչքիս։ Գազան։ Գազանը նայ գազան հետևից այս ճարի։ Так, задание օր оружейня ու միշտ կարեկել մի հատ։ Criminal-ը գնաց, так, давай. Ինձ մի սպանեք, կարևոր ինչ ուզում եք արեք։ Так, օպելա, էլեկտրիստվա, այսի պրծանք։ Այդանք, յա, գտան տրուպեսով ու միրով։ Ես տենց էլ գիտեի, ախպեր, ես տենց է գիտեի։ Ողջում նայեք։ Սպասեք, ես իրա հետ եմ հելը վերև, ատե ես գնացել եմ միանգամից սկանի մոտ։ Ինքը գնաց այնտեղ լավ։ Որտե՞ղ է տրուպել մի հատ ասա դի։ Կամերայի մոտ է եղել, ես թվում է հենց։ Ա ուրեմն հովան չի ախպեր։ Ապեի, ես հովոյն էի տենում, որ իչա ներքև, O2-ում էլ ով էր սաբոտաժը սարքում հետ։ Հա, ես տեսակ ես գազում։ Սպասեք։ Ախպեր հովոն չի աստատ։ Criminal-ն էլ էր ստեղ ու Պոկոդյան ուրեջ։ Պոկոդյան կարող լինի։ Ապեր գնացի մտական։ Այդտեղ ինքը լարեն էր իրար մտցնում, ես որտեղ։ Ախպեր նայեք, մի հատ 10 մինուտ է։ Ես հետ եմ գնա այնտեղ Արոնի տեստը հանձնել, ասես ասած։ Ինչի՞ դա մտեղ։ Այդտեղ կային էլ ու ես ախպերին տրուպը էլելա կամերայի ռեակտորի են միջանց, ոնց ասեմ, են մեջտեղ էլի այդ հենց։ Ես միջանց կա։ Արման դու որտե՞ղ ես գնացա էլեկտրիկ Արման սկիլետ։ Ես վերևից եմ իջել կամերայի մոտից։ Հա, ինքը իմ հետ էր, ինքը Արմանի իմ հետ էր, իմ ու Էկլիպսի հետ էր բանը կամերա։ Իրան եմ տեսել կամերաներով։ Ես ապշե վարիանտ չունեմ, շատ ուրախ եմ։ Պոկոդյան լինի, որտեղ Պոկոդյան տեսա։ Պոկոն, հա, ես նոմ ասեմ, Պոկոնը։ Պոկոդյան չի։ Հնարավոր է, մի րոպե, ասեմ մեկ էլ խեմ, մենակ Պոկոդյայի վրա եմ կասկածում, բայց չեմ ասում հանենք, որտեղ ոն կամերայից լյուկով կարաս այդտաս մեդբեյ։ Այդ ինքը գայլելով է։ Մի բրիդատելը հովոն չի։ Ռեմիքսից չէ։ Անտանապես բրիդատել չի հովոն։ Չեմ ասում, ապե հանենք, չեմ ասում։ Մենք դա։ Տես մի պաշտպանի։ Ես ու Էքլիպսը։ Ես կիպեմ տալիս քերիչ։ Ռեք, ես ու Էքլիպսը որ գնում ենք ցախ, բքան այդ կողմից գալիս է։ Հենց կամերաների մոտից։ Եթե ես ֆրիդատել։ Ախպեր, ես ու հովոն համարյա սաղվախտ իրար հետ ենք եղել, հաստատ ասում եմ ինքը չի։
Կոնկրետ է սկիլը 100% ինքը չի արել, ասենց ասեմ։ Սկիլը լավ ընկեր 100%։ Մյուսը ես կանեմ։ Ապե չէ 100% մի դրու լուրջ։ Մուտ։ Սխալ արա։ Պակոդյանը աչքիս։ Շատ շատ գոլս հավաքեց, 4 գոլս հավաքեց։ Չէ, կամ է հակառակ, Պակոդյան չի որտեղ շատ գոլս հավաքեց, մի արկեն լոգիկիսկի մտածենք։ Օй, Պակոդյան շատ շատ գոլս հավաքեց, որովհետև դավաճանները իր կողմից են։ Որ Ա, չէ, քիչ է, 6 հոկիս պիտի պատվեց, 4 հոկի բան արեց, ուրեմն ուրեմն դավաճ արեց էլա, հետի լոգիկիսկի չէ, ինչ որ մտածում եմ լավ է դի։ Հավայի բանը ասում։ 5-6 տենց գոլս ով դժվար թե ջոգենք իսկական է, թա չէ։ Դավաճանը թե չէ։ Պակոդյան 50-ն է, 50-ն է։ Բայց ես դա չեմ շղալվում, այդ ախրանան ուրինք, որ բաբշա հերո էր, որ այդ տրուպի մոմենտով ինքը դժվար թե ասցներ, բայց թե ինչ գիտես, կարող է շուտվա տրուպա, ժող ջան, կարող է շուտվա տրուպա դուրը փակելա, հետո նորեն գտել, կարա տենց բան էլ լինի, տակ շտո ով սես կարա լինի էլ այդ տրուպի, ոյ մամա, այս բանյուկ մարդ եմ, տակ, Պակոդյան, էլի Պակոդյան նայք, հետ էլ զգալիս է, վախեցնում համ կասկածում եմ իրան, համ հետևից զգալիս է, հիմա ինչ անեմ հետ տգոյի, տանը կամերի մոտ կայնեմ նայք սպանի, չէ, կամերի մոտ սպանի, դուխ ունես կամերի մոտ սպանես, չէ, նայք չի սպանում կամերի մոտ, լաստ է ազատ մարդ կարուր սպանի, մենակով լնենք կամերի մոտ, բայց սրովնը չէր սպանի, խոմ դեպի չի, կամերի մոտ սպանի, կամերը կանչատա, վայ քար, դա վատ աղբեր, չան կամերը ով են, ինչի գնաց իրա աղբեր կամերեկից, նա էլի կամերեկա, մի արկան կամերեկը միած, ֆազը կայնած էր, բայց կամերեկը չէր աշխատում, հեմ, այդ ստրանն է, թե այդ նոր կպավ կամերին, այդ ստրանն է շատ, լավ, լավ, զամետ կա կվեկալենք, տակ, 0-2-0-2-ը սաբատաժը մեր, ժող, հիշացրեք, ես միատ խաղանք բանանեմ, ես միացնեմ էլի, միատ նոր ամանորիա, դա չէ սենց շատ լյոքշա, միատ ամանորիա երկ տնենք կամ ծկ դկցանկանք մի քիչ ստրիմի հետ էմ էլի, հովր վիդիո նայում, դուք ուշադրություն մի դարձեք, ինչ ասում ստրիմի հետ կապված, տակ, ստալովկա ուպրավլինյա, ոկե, սակ ստալովկա ուպրավլինյա, սակ ստեղ ենք, ոկե, ումը տրուպ չկա, կամ էլ տրուպ ուշտեղա, ֆազը նայք, ֆազը գալիս է, ֆազն եմ կասկացում, չի եմ խի, սկսել եմ ֆազին կասկացելու, մի այլ տիպի, շատ ստրանի է խաղում, մեկ-մեկ, դուրս չի գալիս, ինտուիցիա ստենց ապացկազվի տանում ժորջան, տակ, ով որ նոր եկա, ժորջան, ով նոր մտավ ստրիմին, լայք է դրեք, կամ էլ ով վիդյովը նայում, հենց հիմա բարի լայք է դրեք, եթե չեք դրելը, չեք մորանում, անպայմանա դա, տակ, էլեկտրիստա, սա էլեկտրիստա եմ, չէ, ռազ, դվա, տրի, դավայ, սա գնացին պկոդյա, սպանի, դավայ, սպանի պկոն, առա ուզում պկոն սպանի, որ ջոգ եմ, որ ինքնա թե չէ չի սպանում նայքլը, կաղա ինքը չի, կամերի դեմ, դավայ, կամերի դեմը սպանի, չէ, ինչ ուզում սա չի սպանի, որ տեղ լիկը մարդկան, առանց ինչ են կարա պկոդյայի մոտ մնանք ու կամերով չսպանեց, ինչկան ուզում է չսպանեց, խնդրում եմ սպանի չի սպանում, նայ, կայնաց, անը, կայնել եմ, սպանի, դավայ, դավայ, սպանի լուկը մտի, դավայ, կամերի դեմը, չէ, լավ, գիշ չի, սյո, ջոգում ավոր, ուզում եմ պատի տան, ոյ, կամերը կանչատոս, թրանք, կամերեք ու սպանի իսկականից թկեն պայտիկին, տաք, ա, սյո, կրիմինալը հետս էր, միշտ, չի եմ խի հետս էր, տաք շտո ինքը չէր, հիմա լսեքին, ասեք ես խոսա, վախարակ, թողեք, չէ սպասի, ես եմ գտա, ես եմ ասեմ, ընդեղ իչա ներքև սկիլետը բարսանում էր վերևը տեղից, գնում եմ այդ ինչա լուսերի դեմը ֆազի տրուպը, հովո, Պակոդյան մի հետը չի եղը, հա, այդ տենց, Պակոդյան դուք արես երկրորդ իմպոստերը լնես, ամին չնարավոր է, նենց որ, հովո դուքո սա դեն են իր արանց, հելը միրը պեղ, հովո, խի
Ես բարձացել եմ վերևը, դե տեսել եմ ռեմիքսը, ռեմիքսը բանի մոտ իզգամա, էլեկտրիչի սվայդերները փակա, դե իզգամա, վարձրանումա վերև իշտմա ներքև, ստրոպի վրե սեղմա, ասմա արանը։ Անցած էլ ինչի որ խփել են, անցած էլ ինչի որ խփել են, ինքը կամերան էի մոտ էլ Հա Տեր սկիպ արեք, սխալ բան չեք անի հաստատ, ինքը չեմ ասում ռեմիքսն այ, ինքը ինձ վրա կասկածում է պրոստը։ Ես ինչ-որ բանով կարամ ասեմ, որ ինք չի, որովհետև տեսել եմ Զադենի քանում։ Բարձանումա, բարձանումա, ես ինձ նման մնա դրոպնա, ով կարա լինի։ Հասկինտելնի չլինի, մենք չի կարա, չի կարա, լուկա դե լուկա խփի բարձրանա վերև։ Վախարա, Նարեկը տեսելա, Նարեկը տենում էր, որ ես մեղեի։ Նարեկ տեսել ես խոսքը, Նարեկ։ Հա, տեսել եմ, ընդեզ Զադենը արեց սուտ։ Մարկա որ կամերան է։ Այ կամերակի ֆազն էր, հենց ֆազը մերելա։ Տենում եք հովոնը սխալ։ Սխալ կանեք, տղեկ, եթե ինձ անեք, սխալ կանեք։ Քրիմինալ։ Հենա մի րոպե, դրուպը որտեղ էր, էլի։ Էլեկտրիկը դեմա։ Ես եմ խփագիտեմ տեղը։ Սպասի մեկանդեի չլա, բայց չգիտեմ ինչ կնի։ Էլեկտրիկի դեմը։ Ա, սկիլը, դու էր այդտեղից բարձրանում, ով կարար էլ լայեր։ Արախ բեր, կամ սկիլը նա կամ ռեմիքսը։ Հովն վաբշե ծածկել է։ Ես սկիպ եմ արել։ Ես։ Այ զանը։ Հովը բրդել է Զադենը, լուկեի մեջ մտել է ախպեր ջան։ Ես քո հետ եմ եղել, ես չի տենու Զադենի ան։ Սխալ արա քանակ ինձ։ Կրինք։ Ընտենալու եք ռեմիքսնա, ռեմիքսնա։ Ռեմիքսի ես ովն եք դեմ մենակ։ Լո։ Արա չեն լս, չեն կարտում չատը, ծավսս, ծավսս, չատը կարտեն ռեմիքսին հանենք գոսկի։ Ջո, ունենք սաղ, ասում ենք սկիլետն ենք անում, գալաս այն պրսում է, ուսակ ռեմիքսին ենք գոսկի գոլստայիք, նեց ավիկ էտ կլեր։ Այ լան, արա, ռեմիքս, բայց ինստում է ռեմիքս է, իսկականություն, Պրոստից օրացեց ես խփել եմ, իսկ թվում է դա միամ ինչ չէ, իսկականից ուզում էր ճշմարտություն ասել, բայց խփել եմ բան, դա ջոկից է, չէ, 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 ճշմարտություն ասել։ Դրամա ինձ կասկածեցի ռեմիքսի ճիշտ ասում է իր բանը, փստացեց, ասաց, ես բանը խփել եմ իրան, ինձ բան ասեց, կիսատ պրատ են որ տիպը, ու փոխեց վրազում ջոկեց որ չտենի դա ասեց, էդի պետք չէր ասել։ Խոսքի ջոկը փստաց, փստաց։ Այդ մեկ-մեկ լինումա դրամա ինձ կասկածեցի, ինձ թվում է դժվար է դա հումոր լիներ, ինձ թվում է դենց դժվար է ինքը, պրոստը բան nerve-ը վրա է, այ դա ասեց։ Իմ կարծիքով լոր տենց այն, միջում խարինչ ձևի կպրսի թե ովա դավաճանում, բայց լոր տենց այն ստում։ Հետաքրքիր, հետաքրքիր, ժողջան, լայքեր չմոնակ, հենց միա դրեք, եթե ուզմեք շատ շուշուտ լինի ամոնգաս ու ապշե դավաճանլ եմ, ամ ձեր լայքեր է ոգնում այնց դավաճանլ եմ, իշկան շատ լայք կան ավրի շատ դավաճան։ Ակ, նրա միաց տեղ զադանյա չունենք, տաք շտո պրոստը վազենք ես կոմենքոմ, սմար չկա ախբերություն, հեշ միտեղ մար չկա, սակ պախել են, ապոկալիպսիս վան ստորինենի։ Դե չեմ, կինոն տեսել եք, թե չէ, Գրենլանդիայում էդ լինի։ Բան, ռեակտոր։ Ակրանայի դեմը։ Ռեակտոր։ Մի րոպե։ Երկու օքե բան։ Ապա ես ուրիշում եմ, ես ուրիշում եմ, Նիժնի դվիգիցելի բանը անեի, վերևը մնում էին, մնացել էր ռեմիքսը, մեկը ով էր, չեմ հիշում, մեկը մի հոգի։ Ով էր կամերանցում, երկու օքե։ Երկու օքե կամերանցում տեսել։ Ապա ռեմիքսն էր կամերայում, վերջին անգամ ռեմիքսին եմ կամերա տեսել։ Ով որ կամերան է, ձեզից երկուսից, ով է վերջինը կպե կամերանոց, ով է վերջինը մտա։ Տղեք, հելը մի վարկյան, հելը մի վարկյան մատ հարստան։ Բոքո մենք նավիգացիայի մոտով որ անցանք, կամերայի լույսը վառվում էր։ Տղեք ջան, 5 ժամը ասում եմ ռեմիքս էր կամերա, էլ ասում եմ։ Ես կամերաներով նայում էի, լսեք, Eclipse-ը, լսեք, Eclipse-ը ընդեղ վերևի ռեակտորով ընդեղ մետ պունկտով գնում է, իչավ ներքև, ընդեղ գիտեմ, կարող է հասցրել ընդեղ վերևի ռեակտորի ձուկը մտել ահելել ասպանել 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 Նայք, ես ուրեմն Դամե վաթը Նիժնի դվիգիցելից է սպանը։ Ես ինչ-որ ինչ կոդիայի հետ։ Էսի շատ է շտաճոգը, լի միարկեն, որ կամերանցում էր, դու կամերով չտեսակ, թե ով մտավտ է։ Է, ընդեղ լուկ կա։ Հենց այդ ան։ Նենց կա, որ լուկով գնում է։ Սաղին անիմաստեղ մեղադրում ես, խիսկ սիլետին միզաշտ
Ժողովուրդ սպասում։ Կամ գազանն է, կամ ռեմիքսը, կամ էկլիպսը։ Վախ, չեն։ Ապա ի՞նչ գազան։ Սպասեք էլի մի հատ։ Ուրեմն ես իջել էի ներքև, լույսերի սաբոտաժն էի սարքում, հետո հելել եմ մի վարկյան կանգնել եմ ուպրավլինիա, ռեմիքսը ինձ պիտի տեսած լիներ։ Հետո ուպրավլինիայից հելել եմ, գնացել եմ մեր պուտի վերևով անցել եմ ու ուղիղ իջել եմ կամերաներ։ Ես դաժե ռեակտոր չեմ, դաժե որ դուալիկի չէի կարա։ Հա, չէի կարա հասնեի, որ ուզենայի, չէի կարա հասնել։ Ռեմիքսին հանենք ինքը սաղի նոր։ Ռեմիքսն որտեղ երկու անգամ արդեն վերեն ենք հասկացում, առաջ անգամ կռեպորտվեց, այս անգամ ինքը մոտիկ էր։ Անիմաստը մա դժվար է սավպադինի ալնի։ Անիմաստը էր։ Լավ, հանեք, բայց կտենակ որ ես շամ հետ։ Մեկն է գազաննա։ Կյանք ամենը պատահում։ Հանեք։ Հա, գազաննա ամենը առաջինն է ռեմիքսի վրա կասկածում գազաննա։ Մալադեց ապե։ Նոր տաճնով։ Ռուպա ծովասը։ Հելա, հելա, հելա։ Յա, ой, քեզի բյան։ Ովա բայախ, շիշի ջոգի։ Ովա բայտրեն։ Այս вообще вариант չունեմ, ուրեմն։ Կրիմինալը չի, 1000% կրիմինալին են, որ տիպա вообще ինքը չի։ Ինքը միշտ բան է, այս սարը միշտ եան տեսել եմ։ Ինքը ոչ մեկին չի սپانը 100%։ Կարող է պրոստը դավաճանը ոչ մեկին չի սپانում, կարող է։ Բայց ասեք, զիան չեմ կասեցում, լավ։ Հետո էլ ով կաստեղ մնացածին, արա չգիտեմ, գազանն է, հա, գազան, բայց գազանը դե արա կարող է ճիշտ չանեցինք, թե ճիշտ հանացինք երկու դավաճաններ, մի դավաճան մնաց եթե կարող է լինի։ Ա չգիտեմ է։ Լավ, արա։ Որո։ Գազան։ Լավ, մոլոդես։ Մոլոդես ածեց։ Ապի ես ուզում եմ մի հատ ժադանյա ունեի ու գնայի ասեի որ գազաննա։ Որովհետև սամա ժադանյա կիլ։ Էկլիպսը մի հատ կիլ չի արել։ Որովհետև չեմ կարող։ Նայ, ուրեմն ես գնում եմ որ քիլ անեմ, մեկի տենում 3 հոգի նորից հետևներից գալիս։ Ոչ կար, էկլիպսը նորանձի խփեց։ Մի րոպե, մի րոպե։ 10 հոգի են գոլսում, ով չի մտ։ Մոլոդես, լավ տակտիկա ճոգում եք էկլիպսը։ Է ալիբիա վեկալում, ինքը вообще ոչ մեկին չի սپانում, Epic-ին sign, sign-ը Epic-ին հավատում են, գազան այնտեղ ցիկարիա sign սپانում, Epic-ը զաշյատա անում, որովհետև իրան սա հավատում են, ու տես մոլոդես լավ ստրատեգիա, ես դաժե ուրախ եմ որ կա։ Մոլոդես պրոստա։ Դաժե լայք էս այդ վիդեո ակցեմ։ Դաժե մոլոդես։ Չի սպասում, вообще չի սպասում, երկու դավաճան լկա ու տես շուտ կգային, մոլ պրոստը։ Ես չունեմ, կոս դաժե չի կասկածում իրանց վրա, չնորասեմ։ Շատ իդեալ խաղացան։